խոսքս ուղում եմ կառավարությանը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարածաշրջանը գտնվում է սեյսմիկ շատ ակտիվ վիճակում և 1988 թվականի երկրաշարժումից պես մենք տեսել ենք այդ աղետը, հաշվի առնելով այս ամենը, ես ուզում եմ հարցնել կառավարությանը, Հայաստանի Հանրապետությունում այն շենքերը, որոնք սովետական միության ժամանակ կառուցվել են, և դրանց ժամկետի օգտագործման ժամկետը լրանում է, արդյոք ունենք մենք ծրագիր, ունենք կազմակերպություն, ունենք հաշվարկներ, եթե չունենք, պատրաստում ենք այդպիսի հաշվարկ, այդպիսի կառույց ստեղծել, որպեսզի այդ հին շենքերը փոխարինենք նոր շենքերով, այսքանը, շնորհակալություն։ Պարոն Սանոսյան, երևի ձեզ ա վերաբերվում հարցը, համեցեք։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, խնդրեմ պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, իսկապես բավական կարևոր հարց եք բարձրացնում և ոչ միայն վերջին իրադարձությունների հետ կապված, ընդհանրապես մեր տարածաշրջանը նման վտանգով լի է և պարբերաբար ցավոք սրտի գրանցվում են այդպիսի դեպքեր։ Մեր գլխավոր խնդիրը կայանում է նրանում, որ նախկինում կառուցված շենք շինությունների սեյսմիկ հզորությունը և հետագա ուսումնասիրությունները իրար որոշակի չեն համընկնում, խոսքը ինչի մասին է, նախկինում կարծիք է եղել, որ մեր մոտ հիմնական ուժգնությունը կարող է մինչև 7 բալ լինել, և մեր շատ շենքեր կառուցվել են այդպիսի կարգավորումներով 7 բալ ուժգնության համար, բայց հետո սպիտակի դեպքերը ցույց տվեցին, որ մեր մոտ ավելի մեծ ցավոք սրտի ավելի մեծ ուժգնությամբ երկրաշարժեր կարող են լինել, և մեր շատ շենքեր ստացվում է, որ այդ ստանդարտների հետ որոշակի անհամապատասխանություն ունեն, ինչպես նաև իհարկե նաև տարիքը մաշվածությունն է և այլն։ Ինչ է հիմա արվում, այդ ուղղությամբ բազմաթիվ իրավական գործընթացներ կա, փոփոխություններ կա, ուղղակի ոլորտը քաղաքաշինական է, ես շատ դետալներ կարող հիմա չկարողանամ ասեմ, բայց գիտեմ, որ և 19 և 20 թվականին որենց դրական որոշակի փոփոխություններ են արվել, և այսօր մեր ընդհանուր շինարարության մեջ այդ նորմատիվները հաշվի են առնում, դա կդնի պետական շինարարություն դպրոցների, մանկապարտեզների կամ այլ պետական վարչական շենքերի առումով, և նաև մնացած ընդհանուր բնակարանաշինության առումով։ Արձագանք։ Պարոն նախարար, ես նկատի ունեմ այն շենքերը, որոնք սովետական միության ժամանակ են կառուցվել, դրանք պետք է ինչ-որ ժամանակ տրվի, 10 տարվա ընթացքում փոխարինվեն նորերով։ Կա այդպիսի ծրագիր, եթե չկա, ապա ես կարծում եմ դրա կարիքը կա, խոսքը դրա մասին է։ Իհարկե ապագայում կառուցողները պետք է արդեն գնահատենք ավելի բարձր բալերով կառուցենք այն շենքերը, բազմաբնակարան բարձրարակ շենքերը, որոնք որ գոյություն ունեն արդեն 30, 40 կամ 50 տարի, դրանց ինչ-որ մի քանակը արդեն մոտենում է ժամկետը, մոտենում է իր արդեն սպառման, հա, ժամկետը, դրանց փոխարինող ինչ ծրագրեր ունենք, ինչ գործիքներ ունենք, որով հնարավոր լինի այս ժամանակաընթացքում կամ շատ կարճ ժամանակաընթացքում ունենանք ծրագիր և սկսենք այդ գործընթացը։ Շնորհակալություն, սրա մասին է խոսքը։ Տեսեք, նման շենքեր ունենք Հանրապետության տարբեր քաղաքներում, բայց գլխավորապես դրանց հիմնական քանակը Երևանում է։ Պարբերաբար որոշակի շենքեր իրենց վիճակից ելնելով իրականացվել է աշխատանք, մարդիկ դուրս են բերվել և այլտեղ կառուցվել է շենք, տեղակայվել են, բայց այս պահին ավելի խոշոր ծրագիր է իրականացվում, երբ որ ոչ թե մեկ, այլ մի քանի շենք գույքագրվում է, որ այդպիսի կարգավիճակ ունեն, և Երևանի քաղաքապետարանը առաջարկում է կառուցապատողներին իրականացնել ծրագիր, վթարային շենքերը քանդել, այդ շենքերի տեղում կառուցել նոր շենքեր, ենթադրյալ առաջին հերթին այդ նոր շենքերում բնակարան հատկացնել նախկին շենքերում ապրող մեր հայրենակիցներին, իսկ եթե բնակֆոնդը ավելին է, ապա որոշակի տնտեսական կամ որոշակի սոցիալական ծրագիր իրականացնել։ Կարծում եք, սա բավական լավ ուղղություն է, և այսպիսի ծրագրերը Երևանում հիմա բավական քննարկման, այսինքն նոր տեղեր ֆիքսելու և այդպիսի ծրագրեր կյանքի կոչելու նոր ծրագրեր կան, և այս պահին դրանցից ակտիվ է աչափնյակում իրականացվող ծրագիրը։